շնորհակալ եմ, որ երկրորդ տիկնոջը Ուշավենսին նկարագրեցիք որպես մեծարգո եւ երևի ապագայում նա արդեն սպասելիքներ, ակնկալիքներ ստեղծեցիք։ Սա շատ հիասքանչ երկիր է, որի հետ համագործակցելով ԱՄՆ-ն շատ հպարտանում է։ Նախագահ Տրամպը ուղարկում է անձամբ ձեզ եւ նաեւ Հայաստանի ժողովրդին իր անձնական բարևները։ Նախագահ Տրամպը եւ վարչապետ Փաշինյանը իրար հետ շատ մեծ բանի են հասել։ Խաղաղությունը չի կերտվում զգույշ մարդկանց կողմից, խաղաղությունը անցյալում չի կերտվում, խաղաղությունը կերտվում է ապագայում, եւ քանի որ վարչապետը այսպիսի մեծ առաջընթաց է ունեցել իմ հետ աշխատելով եւ նախագահի հետ աշխատելով, մենք ոչ միայն խաղաղություն ենք Հայաստանի համար կերտում միասին, այլ նաեւ բարգավաճում ԱՄՆ-ի հետ միասին։ Այսօր մենք ուզում ենք հայտարարել այնպիսի բաներ, որոնք որ առանց ձեր առաջատարության, առանց ձեր հանձնառությունների հնարավոր չէր լինի, ինչպես նաև առանց մեր երկրի նախագահի առաջատարության։ Ես իրոք հավատացած եմ, որ այսօր մի նոր սկիզբ է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների գործակցության համար, գործընկերության համար։